Ես ծնվել եմ մակու քաղաքում, արևիտակ ոսկեղեն հասուն, շոգ շնչիտակ Հորմուզդի թվի 1897 թվին։ Թափել է արևն Իրանի իմ հոգում Շիրազի վարդեր, բայց տխուր Նաիրյան քամին իմ սրտում թախից է պարտել։ Դեր աչկերս արևին չպացած նետել է ինձ հին մի քաղաք, ես անգույն կարսում մեծացա հայրենիքս հերուն թողած։ Ես և հոգուս մեջ հուսահատ այնքան աստղեր եմ մարել, կյանքս, որ հուշ է դարձել, հեռանալիս չանից ես, կյանքս կանցնի կմարի, բայց երկս կա կապրի դեռ, կյանքս կանցնի կմարի, որպես կրակ ճահիճում, աննպատակ ու տարտան, աննխիտար ու անհույս, երկերիս մեջ դու գիտես ինձ ոչ ոք չի ճանաչում, կրծես ուրիշն է երկում կապույտ կարոտը հոգուս, հավիտյան գոց ու անխոս, թափառել եմ ու լռել, ոչ ոք չգիտի, արդյոք ինչ է կյանքս ես, միայն գիտեմ, որ կյանքում ինչ-որ երգեր եմ գրել, ինչպես գիտեմ, որ դու կաս, որ սիրում է մեկը քեզ, ես երգել եմ քո հոգին, քո ժպիտը լուսավոր, քո աչքերի, քո դեմքի տրտմությունը սրբազան, կյանքս թողած անհունում ես երգել եմ սերը խոր ու կարոտը թևերիս, որ երբեք քեզ չհասա, մոտենում է քույր իմախ, իրի կունս մի գամած, ես ինչ անեմ, որ հոգիս չեց կտա կարոտից, ինչպես ընդունեմ կյանքից բաժակը քամած, որ ձերքերս չդողան, որ օրերս ներեն ինձ, գուցե անգարս կասկացեմ, չհավատամ ինքս ես, ու սուտ թվա իմ հոգում քո կարոտը սրբազան, ինչ է լինի քույր իմ քույր, հեռանալիս չանից ես, խեղճ կարոտը թևերիս, որ երբեք քեզ չհասա։